Բանակային խաղեր 2019-ին մնացել է ուղիղ 90 օր, սակայն այսօր արդեն հեղինակավոր այս մրցույթին մեր երկիրն ու բանակը ներկայացնել պատրաստվող զինծառայողները պարապում, հաղկում ու կատարելը գործում են իրենց արհեստավարժությունը։ Այն մտքով ենք ընդունում, որ պիտի լավ արդյունք ցուցենք։ Ինչը որ անում ենք նաև մեր առօրյա պարապմունքների մեջ։ 10 տարբեր երկրներում անցկացվելի Քոբելյանական 5-րդ բանակային խաղերին մեր երկիրը ներկայացնող հատուկ նշանակության զորքերի թիմը Հնդկաստանում մրցելու է համանման ստորաբաժանումների լավագույն զինծառայողների հետ։ Զորային հետախուզության գերազանցիկ մրցույթում ուժեղագույնների մրցապայքարում ներկայացնելու է մեր երկրի հատուկ նշանակության զորքերը։ Եթե կա նպատակ, ուրեմն կա լրջություն, եթե կա լրջություն, կլինի նաև հաղթանակ։ Իրանք պետք է ներդաշնակ գործեն արագ ու ամենակարևոր դիմացք ունենեն, որ այս արկելքների հաղթահարումը թե մնացած մրցաձևերում լավ ռեզուլտատ ունենանք։ Մասնակից թիմերին բաժանվելու են գործողությունների շրջանների քարտեզներն ու երթուղին։ Նշված սահմաններում արագ ու ծածուկ առաջ շարժվող թիմի անդամները պետք է անցնեն 10 կիլոմետրանոց երթուղին պարտադիր գրանցվելով նախանշված հսկման կետերում։ Բնականաբար ամեն տարի մրցումներին ընդունում են փոփոխություններ, այդ մենք չենք իմանում ոնց արնելու, ինչ արնելու, գնալու ենք ընդդեմ անդամ, բայց փորձությունները որտենանք չենք զարմանալու, այդ ընդհանրեն պետք է հաղթահարել։ Ու ամեն ինչ անելու ենք, որ լավ արդյունք ցույց տանք ու հաղթահարենք ամեն փորձություն։ Առաջիկա մրցման Հայաստանը ներկայացնել պատրաստվող թիմի առանձին անդամներ ունեն բանակային խաղերին մասնակցության որոշակի փորձառություն։ Ասում են, կուտակած փորձառությունը օգնում է կենտրոնանալու վարժությունների առավել կարևոր տարերի վրա։ Հենց այդ փորձի հիման վրա են մենք այս արգելքները, որը որ պետք չի չենք անցկացնում, իզուր ժամանակ չկորցնենք, ճիշտ անցնելու ձևերն ենք սովորացնում, որ ավելի լավ անեն։ Կարևոր է նշել նաև այն հանգամանքը, որ մեր հավաքականը, ի տարբերություն այլ երկրների հավաքականների, նախորդ տարիներին կազմված էր բացառապես ժամկետային զինվորական ծառայություն անցնող 19-20 տարեկան տղաներից։ Այս տարի ևս, թեև ոչ ամբողջապես, մասնակիցների շրջանում քիչ չեն լինի ժամկետային զինծառայողները։ Հայաստանը առաջի պետությունն է, որը ժամկետային զինվորներով է մասնակցում այդ մրցումներին։ Ուսումնական կենտրոնում տեսական դասերն ու գործնական պարապմունքները աջորդում են մեկը մյուսին։ Բոլորը պարապում են, շտկում թերություններն ու բարելավում ցուցանիշները։ Սա շարունակական ու անվերջ գործընթաց է, բաղձալի աղտնակին հասնելու միակ միջոց է։ Մեր առջև դրած խնդիրները միշտ պատրաստ ենք պատվով տանելու միջևերջ։ Ներսես Իվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ